Դու այնքան զբաղված ես կարևոր մարդկանցով, գործերով, նպատակներով, անելիքներով, որ սիրտդ ու միտքդ լիքն են, իսկ քո մեջ, քո սրտի մոլորությունների ու հոգսերի մեջ գուցե վաղուց մի ձայն փորձում է խոսել, բայց դու չափազանց զբաղված ես կարևոր գործերով։ Եվ գուցե նույնիսկ չես նկատել, որ այդ ամբողջ կարևորների մեջ մի օր ես անհետացել եմ քո առաջնահերթության ցուցակից։ Ես չեկա մեծ աղմուկով, չընտրեցի պալատային կյանք, չքայլեցի թագավորական հագուստով։ Ես ծնվեցի մսուրում, խանձարուրի մեջ, քեզ այնքան մոտ։ Քրիստոսը ծնվել է։ Ճշմարտությունը աշխարհ է եկել։ Ու հիմա նրան մոտենալու քո ժամանակն է։ Երկրպագությունը երգ չէ։ Երկրպագությունը այն պահն է, երբ ասում ես. Տեր, ես իմ սիրտը վերադարձնում եմ քեզ։ Այն, ինչ նվիրել էի մարդկանց, գործերին, հոգսերին, հիմա քոնն է։ Ժամանակն է երկրպագելու։ Ժամանակն է կյանքի կենտրոնում նրան դնելու։ Ժամանակն է Մեսիային սիրտդ նվիրելու։